Sasayen, супермаркет Ձերտան. Անելիք բանկն առաջարկում է Մեգորում աստատվող ուսանողական վարկեր. Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա. Ki dörnen entes bats bats papanelu aireni ki andora meknumen sarayusyan archevum sareruchana par archevum yerku tari dashvar togunakh paer nu katakhnera mezet linen andatar andatar Որտե՞ղ ես այդ վեկալը։ Դու ի՞նչ գիտես դրա մասին։ Հարցիս պատասխանի, որտե՞ղ ես վեկալը։ Իսկ ի՞նչ ուր չբերի դերը։ Այդ ջուր չկա, ջերը տարել է։ Այդ աշկից ես գիշեր պզխզ ենք անելու էլի։ Ու ոդրից հոտ եկան բացի գեկով ա քնելու։ Ուֆ։ Խոսա Անտոն։ Արտարացի։ Տղեկ, ապա ես լուրջ եմ ասում, այդ չեմ արել։ Եթե ես եմ արել, թքեք երեսիս։ Դո եսքի չեմ իմացել, որ Լևոնը ոսկի ցեպ ունի։ Հա, ուրեմն այն ավելի շուտ կվերցնես, չէ՞։ Ապա չէ։ Պաշտը շարվի երեկոյան անվանական չի։ Անդոն դու դուս գնա։ Ես կմտածեմ, որ Անտոն այս գործի մեջի խառը չէ։ Եթե կասկած ունի, կցեն անեք։ Չէ, չկան կասկածներ։ Բայց ի՞նչ կա։ Ինչը բայց ի՞նչ կա։ Ինչը կբացե դրեք ես ամեն ինչը։ Այսինքն մտածում ես ես եմ այդ ցեպը վեկալ դրե ջեբս։ Լսե, այսօր մտածա երբ դու ես դրե ջեբը, դեդ ուրիշ ցևիկ խոսայ։ Ժամանակից առաջ մի ինքը։ Սպասի լսեվո։ Այսինքն այդ ինձ կասկածելու կա, հա։ Լտոնը ցածկ ծրա։ Հարցիս պատասխանի։ Ցածր հրաճ։ Լսելի դու խդե լավ քեզի կուտեցո։ Հարցը տվեմ էլ։ Հարցը տվես է, հարցին պատասխանել եմ։ Եթե կասկածա, եթե ուրիշ ծևիկ խոսա, իսկ եմի ընտանենք ես, մի ադամ բացա դրեք, տեսնենք ինչը կբացա դրեք։ Բայց ես ասում, ո՞նց եք բացատրում ես ամեն ինչը։ Ուրեմն կասկածներ ունես, չէ՞։ Այս դու չես հասկնա, ես քեզ ինչ կսեմ։ Եթե ես կասկածա, ես կուտեդ ուրիշ ծևիկ խոսայ։ Եղբայր իմ սիրելի, քեզ ընտանենք ես, մի ադամ բացա դրե հասկնանք ինչ եղա, որ այդ ցեպը կու ճեպը դեղավ։ Հասկցար։ Արի։ Սպասը կրի մի արեք։ Ես եմ ցեպած դրել հաճի գրպանը։ Ինչու՞ դու ես եմ դրել։ Հա, լրիվ պատակն է ստացվել։ Բաղնիկում ցեպը սանեցի, ինձ թվաց, թե իմ գրպանն եմ դրել։ Բայց հիմա հիշում եմ, որ խառնել եմ։ Իմ ուրաճի շալվարը իրար կողք կախած ա եղել։ Կներեք։ Ինչ կներեք, լեղեք սոր, իսկականից լեղեք սոր։ Քելը, քելը անվանական չի կային։ Դու այդպես շուտ մի բորբոքիցա։ Որ այսություն չանես, իմացի միշտ մեշկիտ կանգնած։ Հիմա եկեք տենամու ոտերից ա հոտ գալիս։ Հիմա ես դրեմ հատատ հոտ քաշեմ, որ տենամու ոտից ա հոտ գալիս։ Ի Ուն ոդրից հոտ եկան բացի գեկով ա քնելու։ Բայց բացին գեկով ո՞նց քնենք, այ վարուժ ջան։ Հետա օրենքով ոդրից հաստատ հոտ ա գալի, որտես մի անգամից արձագանքեցիր։ Հա, բայց ճիշտ ասում է, բացին գեկով ո՞նց քնենք։ Ուղղել բացի գեկով քնար։
Իմ ոտքերը միջև մեր չլինի, հա, ես չեմ կարա քնեմ։ Դու էլ։ Ես չեմ կարա։ Է դու էլ վաղը մեր կքնես հիմա Ժանետա ջան, ի՞նչ ես անտա պատմություն սարկում։ Տեղենիք, բատինգով քնել է դի հացի լուսում չի։ Պետք է մի հատ ուրիշ ելք մտածվի այսպես քի շուրջ։ Ոչ մեկն էլ բատինգիկով չի քնում։ Պատոնները կբացենք քնենք։ Արա չի ախբրիշ պատոնի։ Ինչ չէ վարուր։ Պատոնները բացենք ախբր սարանք սատկին, ես չեմ ուզում հիվանդ գնամ տուն։ Դե հիմա ի՞նչ անենք, ջուր չկա։ Տենց էլ ալում։ Դա այդտեղ է, գնացեք համեք։ Ամեն ինչ նորմալ է, մինացի։ Ճիշտ է դες։ Պարոն Մելիքսեցյան, ես եմ, պետք է հանձնեմ որ հերթապահությունից։ Հոգնել ես։ Սիգա արդեն երրորդ օրն է։ Բայց հերթապահության ժամանակ բացին կահանելու համար ուզում էին ավելի քիչ վերակարգ տալի։ Վաղը կանձնես։ Ես ուր եմ բացին գեկը, Մինասյան։ Լուսամուտից դուս ենք, հանե որ հանգիստ քնեն։ Հա, հետ կտրվածքով։ Լավ։ Վաշտ, դա գնա։ Ասեցի ձեր հետ չեմ։ Սպասեք ուլը։ Ես ինչ ա։ Բեն, մի տողանում շարվել։ Ես ինչ ա։ Ես ինչա պատվական։ Դե, բանա, ցելաֆոնա էլի, պարոն կապիտան։ Ես ինչա ամբարձում։ Ցելաֆոնա էլի։ Դե, բանա։ Այդ ինչա ժան։ Ցելաֆան, հա։ Գաջիկ։ Ո՞նց, ցելաֆան։ Հիմա հասկացար ինչա Մինասյան։ Այդ ինչի համար եք կապել ոտներին։ Հա, քաջիկ։ Դե, սենց տակա էլի։ Ժան։ Ցելաֆանով տակա, հա։ Այդ ինչի համար ես կապել ոտներին, համարցում։ Հեիկա, ոնց որ համտակ, հա, համել հոտ չի գալի էլի, ոնց որ դվավատնով մի անգամից էլի։ Վերջը մեկը ճիշտ պատասխանեց։ Համբարձում ջան, այդ ով ասե որ կապես ոտներին։ Ոչ մեկ, պարոն կապիտան, ես իմ կամքով եմ կապել։ Տենց հաճելի է քնել, հա։ Ոչ մի կերպ։ Բա ով ասել որ կապես ոտներին։ Դու Արևշատյան։ Հիշի պարոն կապիտանիս։ Հավ ասը։ Ոչ մեկ պարոն կապիտան, ես իմ կամքով եմ իրանք ոնց որ հակել էլի։ Ես էլ։ Ես էլ։ Ես էլ, հիշեմ քեշի։ Ես էլ եմ իմ։ Դու ես ասել, որ ցելաֆան քաշեմ ոտներին, Դանելյան։ Ճիշտ է, այդպես ես եմ ասել։ Հիմա բոլորը պարկում եք քնելու։ Իսկ դու Դանելյան, գնում ուսապարկդ վերցում ես ու վազում ես շարարապարակ։ Չեմ լսում։ Լսում եմ։
Լավ, ազեցիր, հավես դարար։ Բան չկա, զատո քնությանը լավ կվազես։ Դուք ու մակրասիրությանը ձերը կրակես ենք եկ զգաս։ Սոտպես պանը ու նեղ ես տեսել։ Դու մի կնաս ցելապանը ոտնի հետ քաշես ու քնիս։ Եպ պտի պրծնեմ, եթե մի միգի նաև նորմալ զբաղվեմ։ Սպասի, սպասի, գիշերը տես ինչ են եմ ես, քեզ ցելապանը հագցնեմ ու քնցնեմ։ Հա, եղավ։ Այ միջայրեց, մինչև ճաշ ջուր չի եղնի, վերնեքը չպրտես։ Լտեղ արագացրեք, թափո մաքրեք։ Բայց ասում եմ մի կողմից լավ է, որ ջուր չկա։ Դա ի՞նչն է լավ։ Վայ, բոլերը չենք լվա։ Խրվատ է, որ մաքուր է, քո համար ես չէ լվանում։ Այ, ասա է Ժիրո ջան, դրան մի քիչ խելք սովորացրու էլի։ Ի՞, դու ի՞նչ ես լաթերով։ Հիմա գնացի, որ ոտերս լվանամ, այն էլ էլ ջուր չկար։ Ահա։ Մեն ցելոֆոնների մեջը ոտներս ոտնաշունչ եղավ տնաշեն։ Մի հիշացրու, հա։ Եկ այլուց գցել ես գնացելա։ Չէ։ Հաստատը տեղ էր դրել։ Տավարուժը թողում է, որ ներս բերենք։ Բայց քո հակած բացին կեքում էր, պետք ես չեմ հասկանում։ Դու արխային, ստեղ հակածներ են վեկալում հագնում։ Չէ, ես էդի արդեն չեմ հանդուրսի, չհասկացարա։ Իմ վրից բան տանե։ Դու ճիշտ է կանես։ Տավարուժ ջան, մոտի չգաս։ Մինչև ջերը չտան ինձ մոտիկ չգամ, հելեք դու շարվեք, ստու գա տեսա։ Այ քեզի բան, բայմա ոչ շարվեք, որ բատինկա չունեմ։ Բատինկի կտուրա բա։ Դու ինձ էլ այդ հարցը տանջում։ Անորմալ արա էսի։ Ուրա բատինկի կտարա։ Դե Վարուժ ջան, քո ասացի պես բերե դրել էի ես պատուանա գոգին, բացել տենակ չկա։ Տենես տներ, որ չկորեր։ Հենց տենց էլ դրել էի։ Ոշո մնձի չի հետաքրքում, ստու գա տեսի բացիկ եկով լնես։ Հայ մարդ, դես հիմա որտից են գնել բատինկա ճարեմ է։ Որտից ուզում ես ճարի, ճարիցդ քերի հանը, ինչ ուզում ես արա։ Ի, պեղի մի տեղից, նստի կարի այդ բացինկեն։ Ես այդ քարից ոչ մեկն էլ չեմ կարանեմ։ Ասում եմ, իսկ դուք կարակ տղեք։ Ես մենակ կարամ ջանս քերեմ, բայց հաստատ համոզված եմ, որ բա։ Արի։ Պարոն Վարդանյան, Սերժան Դանելյան։ Երկի Դանելյան։ Պարոն Վարդանյան, երկի ասում եմ։ Իսկականից երկի։ Հա, բայց բան ինչ եմ ասում։ Գիտես որ երկի են։ Վերկաց գերես ինձ Անդրանիկ փաշա։ Պարոն Վարդանյան, բայց լուրջ բան ա եղել է։ Այ։ Եթե ասում ես, թե մերակ երկը մեզ կփրկի։ Երկն էլ չի փրկի, մա պարոն Վարդանյան։ Ինչի՞ ինչ ա եղել որ։ Ցածր ասա կամած։ Արդեն արդեն են համբարձում մի բացին կեքը չկա։ Պատուանի մյուս կողմն ա դրել էլի, դրսի կողմից, հիմա էլ չկա, կորել է։ Բան չի ա մյուս կողմից դրել։ Ես էի ասել պարոն Վարդանյան։ Ես էլ ասում, ինչ ես սենց անհանգիստ։ Ես քեզանի չէր ես սենց անհանգստանալը։ Բա հիմա ինչ պտի անենք, որ… Նենց կանենք, որ քո սրտով լինի։ Հա, պարոն Վարդանյան։ Հավա զորացրվում ես, վաղամի սորոչենք թողորը վերետ խոսակցին ելնի։ Մերսի պարոն Վարդանյան։ Խնդրեմ, պատրաստ եմ ընդառաջել, օգնել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Վարդանյան։ Ես ասում եմ, բան չկա այդ օր։ Դա երբ կլնի որ։ Երբ որ գտնես։ Գնա, գտի բեր թողակնի։ Ես քեզ տալիս եմ այդ հնարավորությունը։ Դες որ ջղայնանում ոչ բան։ Գնա, գտի բեր թողակնի։ Ազատ ես։ Պարոն Վարդանյան, ախր որտեղից գտնեմ։ Մինչև ստուգատես, համբարձումը բատինկ եկով լինի։ Չեմ լսում։ Լսում եմ։ Այ մարդ, ես ինչ բարի եմ ես։ Որ մի քանի օր ջուր չլինի, վերստերս կոնկրետնի կդնջնա։ Ասում եմ, այս ջուր չլինելն իր էֆեկտը ունի, չէ՞։ Այդ ինձ բավական չի հետաքրքրում։
Արա վերի քա դարդ ուտես։ Ուզում ես Մելիքսեյանը դնի ուսերին ման, տա։ Չէ, ես ուզում եմ, որ ինքի հետ նորմալ շփվի, այդքան բան։ Արա լավ, եկա տղա ես։ Մի քիչ այսօրվա օրով ապրի։ Ջուր չկա փոխանակ ուր խնաս դրե դարդ ես անում։ Հա, բայց ընդ է ինչ կա ուրախանալու որ։ Արա նոր ասի։ Ցրաշմը չկա։ Հեսա բաչիր կարելել չի լինի։ Ուտես քթեթևն ենք էլի։ Հա, պարզ ճշմարտություն կա։ Չկա ճարիկ առանց բարիկ։ Հա, հեսա որ ծարավես, այդ ժամանակ ես քո հետ կխոսամ։ Դու էր հազիվ հարմար մամին դարը լեգենդնյակ դավնալու համար դու ասը միս չտիր նաշնան են հաշվը։ Արա քեզանից ընդամենը պահանչվում եմ մի ցիստեղ ջուր բերես հասցնես չաստ։ Իդի որ հասավ ստես, սկսելու են հելցու պուրց անել ովը դրա հեղինակը, ովը ինչ է բան, ու ես ինչքան էլ համեստություն անեմ չասեմ, մեկը իմացվելու է որ էդի իմ շնորիվը ասեստի։ Ու դե, ջանին վարդագույն վարդիկ, անունս մնում է չաստում։ Արա ես եմ մնում, անունս եմ մնում։ Անունս Արա անուն դու այդ դուրը մի քիչ է որ բարձր ասեմ հեղախոսը սելիկը վեգալեն ձեղիցս, իսի քումար Երևանը չէ որ ինչքան ուզենաս բարձր խոսես չթողես հարևաններդ քնեն, արա կարոչի մի ցիստեր ջուր ես հասցնում ստե, էդի հեմի օդի պես պետք անձի, շուտ արա, դավայ ատ բույ և մխոն ասեց թող լինի ջուրը ու եղավ ջուրը ու մարդիկ տեսան, որ ջուրը բարի է, բայց չճանաչեցին ջուրը բերողին։ Չճանաչեցին, ոչ չճանաչին էրը, թոլը մեկը փոլցվի չճանաչի էրը ուվա դրա հեղինակը։ Ես է ու աստվաշ եմ ուր սաղիններ եմ, դախխաս դատաստան կանեմ հետները։ Հապատ, ծով ճան, իմ այն ոնց վարուշը ասել է, ես տենց էլ արել եմ, դրել եմ պատուանա գոգին, իմ այս ինչ մեղավոր եմ որեք է տարել է։ Հանա լավ դե Էրիկա գլուխ հարդուկ ես է։ Ես հեսա Վաշտերին խաբար կանեմ, հլը տենա մետով ավեկյալել։ Դուխ ես թրաշով։ Ջուր չկա եղբեր, ոնց թրաշվեմ։ Վաշտը շարվի, արա։ Արա բամենք ոնց եք թրաշվում։ Երկու տողանով շարվեք։ Այմա ինչ ես ասելու։ Նույնը։ Արա դու նատուրի ներվերի դերեք սաղը, տարա։ Զգաս։ Ազատ, բացվեք։ Այդղ այդ ինչ չես ապրվել։ Դե ջուր չկա։ Այ ինչ անենք ջուր չկա։ Կարող մի քանի օր ջուր չլի, ուրեմն պետք է տես մորուկները ֆրֆրակ։ Հենց հիմա գնաս ապրվի արի կագնի շարք։ Ախր ես չեմ կարա չոր-չոր սապրվեմ, պարոն կապիտան։ Չեմ կարա չկա, կատարել նրամանը։ Լսում եմ։ Ես բատիկեքը դեռ չես գտել։ Ոչ մի կեր։ Չեմ հասկանում, ես ոնց եք ներկայանում շարային ստուգատեսին։ Այդ զինվորի շնորհքա, ուրա բացիկը, դայ տղա։ Այդ չգիտեմ, պարոն կապիտան։ Ավ գիտի։ Ուրեմն ձեզ երկու րոպե ժամանակ եմ տալիս, երկու րոպեում սաղթերությունը վերացնեք, գա կանգնեք շարք։ Ես քեզ չասեցի մինչև ստուգատես ճարես։ Ոչ, ճարվես պարոն Վարդենյան։ Ես չգիտեմ ձեզ ոնց համբարձում հետևից սարի, ստես եք հասցրել։ Ես դից կգնամ կամ գժանոց, կամ էլ տուն նոր գժանոց։ Ապր ես չեմ կարաս ես չոր-չոր թրաշվում, կանքրտի դուսա տալու դեմք ես։ Ինչ ուզում ալի թրաշվում։ Արա դուստե է։ Այ։ Կամա ծարա։ Կայնիպ։ Ես պատմության անունը կարելի է դնել բան, թե ինչ եղավ, երբ զորեմասի ջրերը կդրեցին։ Ամանցանա, տոչնի էլ ասեցիր։ Ավել, ավ, ես չեմ ասկնեմ, մեկը չկար անենց, մի բավել ջուտ բերից, իստեղնով ասի ասենք, տաղեք ճան,
օգտագործեք, լվացեք մինչև ջնետը, սափրվեք, խմեք, կայֆավատարեք։ Չկա էլի, այդ մարդը չկա։ Ես դրան եմ սպասում, գիտես, ոչ մեկ։ Մարդ պետք է մի քիչ, ոնց ասեմ, մեծ սրտի տեր լինի էլի։ Հանձնվեց, նվիրված, կարուցողական, իր ժողովրդի համար, անի, դնի, իր ժողովրդի հետ դնի, մտածի ժողովրդի մասին, որտես բանանի, թե չէ, հա՞։ Բայց դու ինձ քաղաք տինաս, տինս բան չկա, ուրիշ մարդ։ Ինչ բաբշե չկա ջուր։ Չէ, Մելո ջան, հավաքած ջուր էլ չունենք, որ բերենք։ Այդտեղ այն ճիղ կեղնի չեղնի, կապ ձորքեմ դի քեշի շեղնի։ Հա, հեսա բերեմ։ Գնա, գնա նայ պերթարաշ մի տարել են ծմեր պապացու։ Ես սարը տգեն ճիշտ էլ ասում էր։ Կա գլը մի ռոպե էլի, ապեր մի կում տուր խմեմ նոր տարելի։ Գժվել ես համում, արա հիմանա ֆազերը կգցի։ Հա, բերանս չորացել է մի կում։ Լավ, մի կումից ավել չխմես։ Հա։ Միկում համը։ Հա, միկում։ Ահ, հորա։ Լավն էր, չէ։ Հա։ Այլ մի միկում էլ գցենք։ Կասենք ջուր չկա էլի։ Սա խմար գագո։ Արքաշի գլուխը աշխարհը մերդել կա աբո ջան։ Հայ, սկսեմ կանացեք ջուր բերեք, թարաշվիմ, հա, եկեք այստեղ նստեք ջուր կխմեք։ Ինչ ես անում, համո, սաղ քաշես գլուխը, Մելո ջան։ Հայ, սկսեմ ջուր ճարեք, թարաշվիմ, եկեք ջուր կխմես այդտեղը։ Մելո ջան, բայց ջուր խմելը ավելի կարևոր է։ Ում խմել այդտեղը, ում թարաշվել այդտեղը, նայած ում թարաշվել, արա, էլ արա ջուր ճարելու։ Հա, Մելո ջան, բայց ջուր չկա։ Հապով սիճերի։ Հատ են արածոսոնք։ Հետ ինչ այլ տղա։ Ինչ ես տես դաժանքու հանդեպ։ Քեզ չես խղճում, գոնեմ մեզ խղճա։ Ի, հո քերթելով չի։ Ասում էի, չէ, պարոն կապիտան։ Դու այնքան նուրբ եք, որ չոր-չոր թրաշվել էլ չեք կարում։ Մեր նպատակն էնա, որ ձեզ գոնեմ մի քիչ կոպենք։ Հեսը համը ճան, հենց տեղից էլ վեկալ։ Ես կեղտո ջրից գակ։ Դե ինչ ասայմ ապեր, չդնեի սաղ քաշե իր գլուխըդ։ Ես եմ քաշե գլուխըս, այս սվոլիչ։ Մի ջղայնացի, ջիգեր ճան, դու ես ջրից վեկալ, ես եսի կթորեմ, խմելու ջրից էլ մաքուր ջուր կլինի։ Բայց հաստատ տենց հնարավոր է։ Հա, բայց իհարկե, ապեր ես ամես տեխնոլոգիաներ գիտեմ, հա։ Երեկա շարժություն մտցրեք ձեր երակների մեջ, սպասվում եք։ Ասում եմ, սպասվում եք։ Ստեղ որտեղ էր։ Արա ասում եմ, ստեղ, ստեղ, զորամաս։ Ես ովքեր եմ վաբշի, արա ես ես դուլումների հետ ոնց եմ ընկերություն անում։ Դուրը բաց։ Ով է։ Դուրը բաց։ Տեսում եք այդ խոսում։ Ով ես։ Չէ, ես։ Ո՞ւմ հետ էի խոսում։ Հայ մուրես ես դուլումների հետ սկի չաջել, ինգերիցյուն ադել, բան, էդի կարսինում, բարոն վարդերին։ Չգիտեմ ինչ ասիր։ Բարոն վարդերին, էդի
ոնց ու իմ մտքի ձայնն էր էլի, տենց երդահայտվում, բարձրած ձայն, ասենք ես չեմ խոսացել, ուղղակի տենց մտքերս ու… Այդ հա հեռախոսը դիր ձեռիս մեջ։ Բայց արդեն ի՞նչ հեռախոս, ես էդի էլ եմ ասում, իմ մտքի ձայնն է երդահայտում, են սերիալներում ոդելնում այն, որ բարձր-բարձր խոսում են, այդ դրա նման մի բան էլի… Հեռախոսը… Պաստորին դրանից առաջ որ խոսում էի երևի նկատել եք, հա, պաստորին… Ես երկու տարվա մեջ են նախկին ծառայություն ճաշված մեր մոտ, քանի հեռախոս ենք վերցել քեզանից… Ընդհանուր… Հա, ընդհանուր… Դիտես ճշգրիտ չեմ կարա ասեմ, երևի մի 30 հատ էլի… Ահա… Իսկ են նախին զորամասում… Մի 30 հատ էլ ընդ է երևի… Ահա… Այսինքն գումարած 60 հեռախոս… 60… Երկու տարվա մեջ 60 հեռախոս… Բաքո ծնողները մեղք չեն… Չէ, ծնողներս ինչ կապ ունեն, բարոն Վարդանյան, ես ընկերակներս են ուղարկում, որ… Ես ես քեզ ընկերակ ցույց կտամ, հենում պարգազդիր կընդունեն… Համո! Ջանո! Լքեզի շպրտեստը… Սիգին ջուր է ծո։ Այդ բանա, թորած ջուրա։ Հա, մինչև թորած ջուրեղն էլ ինչ ջուր էր ամո։ Ուրդից եք վերցրը Սիգին։ Անձրևա փոսից, ավելի ճիշտ փոսից, փոսում անձրևա ջուր էր հավաքվել, մենք էլ վերցեցինք, թորեցինք։ Սեցա, կրակածելին որ հանգարս թորես ինչ կտարնալ, մտածել է։ Կրակածելին որ թորես ինչ կլի… Չգիտեմ մելոջ… Դոբ այդ տղա կրակածիլ եկել եք, կուզեք մողես ետ տարնա, կրակածիլին որ թորես մողես կեղնի, սիկ վերցրա կերտաս ադամներդ կլվաս… Թորած ջուր էր… Ոնց որ ասում են, ջուրը կյանքա, բայց դե մենակ ջուրը չէ էլի, որ կյանքա, ընդեղ ուրիշ բաներ կան, որ կյանք են։ Գիտես ինչը կարա կյանք լինի։ Շնորհակալ եմ ջրի համար։ Չգիտես ինչը կարա կյանք լինի, քո իմացածը մենակ ջուրն է, չէ։ Ճիշտ այդպես։ Դե դու այդ հարցին պատասխանում ես որպես բժշկուհի։ Այ էլ փորձի մասնագիտությունից դուրս ուրիշ տեսանկյունից նայես այդ հարցին։ Այ ինչը կարա կյանք լինի։ Շատ շնորհակալ եմ ջրի համար։ Էդ ուզում ես ասես գնա, հա։ Ու կգնամ։ Զահլա չունես, հա։ Ես էլ չունեմ։ Անհետաքրքիր մարդ եմ, հա, քո համար։ Ես էլ նույնը կասեմ քո մասին։ Ժամանակ չունես, հա, ես ընդհանրապես չունեմ։ Ես քո հետ միապաղախ, միանվակ, միալար, անգույն օրերին ինչ-որ կյանք եմ բերում, որը ջրից էլ կարևոր է, իսկ դու ավելի լավ ջուր խմի, հա, մենակ այդ ջուրը կարա քեզ կյանք տա։ Մատերիալիստ։ Ուլ է հեռախոսը չուտ էրը։ Աղբերի կապտյորկում ա։ Եա չես կրետ հսսիս կապտյորկը ձյա, մի ռոպիով հեռախոսը պետք ա մխոյն, դու միա։ Աղբերի մխոջան, տեսել ես դեմքս ինչ ա եղե։ Արել ավել մի ծերի հասկեցենք դեմքս, ասմեմ դու միա չուտ զանգեմ տան մի վերգենով։ Աղբեր ես ասում էի չէ, որ չոր-չոր դրաշվեմ սենց անել, դու սա տալու։ Դե լավ ա որ իմացել ես էլի, անսպասելի չի էլի, ոնց որ սեղ քո նախատեսածի նման ա էլի, դի շատ լավ ա։
Kil kil devi. Ես ինչ ես ենեմ հմբու։ Հայմար, տերկու համար փոքր ես բադինք եմ վրես։ Ոտերս քամեց տո։ Հեմի որտես կլանված նայում ես պտի մեզ ենը։ Չէ դե, մտացում եմ ինչ կարելի անել։ Ինչ պտի ենես, գնարքու բադինքի կգտի եկի։ Եա, բայց ո բոբիկ չեմ մանգալում ինչև կտնելը։ Գվիլ բեներ է, ուդիտ մատերս ինձ կշտի ծալի նուր հակի։ Ես հասունացման շրջանը տա, հա? Չէ, արա ինչ հասունացման շրջան։ Ձեր աշվելուց է եղել։ Թե չէ, հասունացման շրջան նոր ենք մտել։ Ես մի հատ լավ ձև գիտեմ ապեր պզուկների դեմ։ Հա? Հա, բա ինչ։ Որնա որ։ Ուրեմն շան մեզը վերցնում ես ու սենց լղոզում ես երեսի տապել։ Ոնց որ մազկա ես էլի դնում իրա։ Սենելի էր նորմալ են նորմալ դուստել։ Ես լուրջ բան եմ ասում։ Եվ գնի հենիկ դուսը խոսա գրե, հենիկ դուսը բանակցեք ես մի կում խոսա, մելի գնի։ Եհա ոչ չիլի, գնացի կապեր, էր ուրեմը նարի ասեն, շանը ջուր ես խմցնում, մեզը վերցնում ես, նստում ես բարա կոլբաների մեջ, հետո տեց արդեր ոնց որ ինքնիկան կսում ես երեսիդ, հասկացա, թե չէ։ Հե ուր եսեք, հե, էրե մի ժեմի չէ դուշկելի էրե, դու դրեն ասը ոտը դենի գազին, հետո ինչ որ ցիստերկա վերեն բաղցեց, դե շուտ էրեք ստել, ուշնու ես կաշած ձեզ եմ սպասում, էրե միշտ ասել եմ ու կասեմ էրի, իմ անգենյակների նման անգենյակներ, սաղ աշխարում, Ածի դուրը, դուրը բաց։ Բանը, վայ։ Ուցիք պարում վարդանյան ջան։ Ես էլի բարձրաձայն մտքի հետ էր արտահայտում։ Հայ մուրեսմի, իմ ընգենյակների նման ընգենյակներ սաղ գլոբուսը չի տեսելի։ Չգիտեմ ինչ էիր ասում։ Այո, ճիշտ այդպես, բերսեց են մտքերս է երդ, այդ ու պերում վերթենյան։ Իսկ ես ժամը գալիս ես ստեղ ու ընգերնյակներիդ մասին բարձրաձայն մտածում ես։ Ճիշտ այդպես։ Հեռախոսը դիր ձեռիս մեջ։ Հեռախոս չունեմ, պերում վերթենյան։ Հեռախոսը դիր ձեռիս մեջ։ Այ Պարոն Վարդանյան, ես ձեզ բակխափեմ, ասում հեռախոս չկա, գրպաններս դապ դադարկը, հնայք դադարկություն, իսել մի քիչ ծակա։ Վերջին անգամ եմ ասում, հեռախոսը դիր ձեռիս մեջ։ Դիր հեռախոսը ձեռիս մեջ։ Պարոն Վարդանյան, բայ, հետա։ Ես որ երորդ նեղավ։ Դես կոնկրետ չեմ հիշի, բայց երևի մոտավոր 61 երևի։ Հենում պարկած դիրկ ընդունել։ Վացուն մեկ անգամ առանց ընդմիջման ձգվում ես։ Բայց են 37 հեռախոսը ուրիշ եմ ասում։ Կատարել հրամանը, մեկ, երկու, երեք, չորս, ուվ, մարդես բատին կեկը ոնց ա մզծնում, դու լսպասի ես տենամով ա տարել, տո պատասխան եմ ուզելու ես դրանից։ Ասմ ես լուրջ էտ շան մեզը բուժի չհատկություն ունի։ Այդտեղ ասմ եմ մեր հարևանի տղեն։ Էլի երես բերեսը տես դուս էր տվել է, քերսից է բետար։ Հա։ Հա ու ճատ, վերցրեց մեզով ողող ու մարեց,
Մի անգամից դու չի անցավ, թե չէ մինչև է դեղ մեղեր, անում բաբշը չեր պրկում։ Հրա, բաս միր դեմքին ա կսում։ Եթե հայելի դեմք ողողեց, տես մի անգամից անցավ։ Ասում եմ, ես մեր շտաբի։ Ասում եմ չիշի պիսեի, դա դավայ, դա պետքի վրով հայելի։ Արի, չիշի, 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 պի, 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 Են յաբավենի հետը խոսի յանի վեգել է որ զանգին ենի վելթենյանը ձերինցը սեղև։ Մի չգիտեմ հաջոր զանգը ում հետը խոսով եմ կատարեմ։ Դասակի հերախոսը վեկալ։ Դիտիլի շիշտ ասմ գիտես։ Արե հիսե իման ու նեք հաջիկ նեի ոնց է տենդելու։ Տենդելը որն է հեղեն բակոցելու էրը։ Բայց էտ ինչի պտի ռմբակոցի որ։ Դի հեմի չեմ ուզում շատ չակերտավորումները բացեմ, կելնի կջոգես։ Տղեկ, մի 20 րոպե ջուրը կտամ։ Ոս 20 րոպե ծերը։ Ջան, ի՞նչ է ջանները։ Իվատա։ Երկա պահին հը։ Ալե ոս 20 րոպե ջուրը կտաները։ Ախ, մոդը սպայցիաները։ Ալե, ի՞նչ։ Հասպես 20 րոպեջ ժրերը տալու են, հա? Հա, շտաբից ասեցին։ Ճանար, կարել է հենց իմիկմանից գնել հերդ կարել է վացանի դեմը։ Նսրա դեմքը նայի։ Ապեր ասում է իչ է, չոր-չոր չեմ կարա թեր աշվեմ։ Ոչիչ, մյուս անգամ էր դու շիտը։ Կամաս-կամաս կսովորես։ Ոնես ինչ հոտա գալի վրիցը։ Իմ վրից։ Բաոն վրից։ Բարոշ դե ջուր չկա իբրիչ ես ասում։ Բարա այ աղբեր հոտա գալի վրից, էսի մի ուրիշ տիպի հոտա, սպեցիֆիկ հոտա այ աղբեր։ Աղբեր դե դեղ էի կսե երևի, այդ դե դեղի հոտնա։ Արա քերստի ձերու կնայեն, զզվա արա ի։ Ախ կարա։ Կարել է հենց հիմիկմանի չարել սաղին տանել լվացարան։ Ու դուք շտեպ ուգնություն չեք, ուր ասեք։ Արիսնել է։ Պեգիլ եմ տվի, որ բան ման դուրամի ասեմիս նենց բան ման էրը։ Դե հայավարի մոմենտա էլի։ Արա դու դեղ չես կսե դեմքիտ։ Կես տելու այղը, որ գնացր է շտաբի հետևի շան մոտ։ Բարուշ, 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 այս խոսում եմ իրա թողում գնում են, կուլտուրա չկա, հարգանք չկա, բան չկա։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Անելիք բանկն առաջարկում է 1 օրում հաստատվող ուսանողական վարկեր։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։